Բարի երեկո, եթերում ուրվագիծն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Գովազդային կարճ եւ թանկ վարքյաններից հետո մենք կզրուցենք ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանի հետ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրը ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանն է, բարեկո պարոն Հարությունյան, շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, թարմ դեպքերից սկսենք։ ԱԱԾ-ն հայտարարեց, որ կհայտարարի եւս ապօրինի հարստացած չինովնիկների նոր ցուցակ։ Ու տպավորությունն է, որ այդ կոռուպցիան շղթան սկիզբը բռնել ենք, բայց վերջը չի երևում։ Ձեր կարծիքով ուր պետք է հասնի, ինչպես պետք է հասնի այս process-ը տրամաբանական ավարտին, որովհետեւ վերջում կարող է դուրս գա, որ բոլոր չինովնիկները Հայաստանի պետք է նստեն։ Շնորհակալություն հրավերի համար, իհարկե նման տպավորություն ստեղծվում է եւ իհարկե կարծես թե թվում է թե եւ վերջում հիմա դա տպավորություն չի, իրոք այդ մարդիկ տարել են։ Այո, չէ, տարել են, բայց թե վերջը որ չի երևում, տպավորությունն է, իհարկե վերջը բնական է որ Սերժ Սարգսյանն է, որովհետեւ ի վերջո մենք այդ արտաքին պարտքը որ երապատվեց Սերժ Սարգսյանի օրոք հասկանում ենք որ ասում եմ բոլոր թելերը տանում են ասինքն դեպի այդ ուղղություն, այսինքն ըստ էության ինչպես ասում են ԱԱԾ-ն եւ նոր իշխանությունները ավելի բավարարված կզգան, եթե որքան նա ուրաշուտ հասնեն դեպի Սերժ Սարգսյան։ Նկատի ունեմ այն ֆիգուրան, որը ստեյցիոն նաև ինչպես իրենք էին ասում հանրապետականները անփոխարինելի է եւ հիմնական պատասխանատուն, որովհետեւ ըստ էության նախկին իշխանության մեջ նկատի ունեմ Սերժ Սարգսյանի օրոք երկրորդ մարդ չի եղել։ Իրենք ըստ էության դա էլ ընդունում էին եւ առանց իր ինչպես ասում են դաբրոյի հնարավոր չէր որևէ կոռուպցիոն սխեմա աշխատեր։ Սովորական ասենք գազի լցակայանը քաղաքի Երևան քաղաքում առանց իր դաբրոյի հնարավոր չէր եւ այլն, այսինքն այդ իմաստով ես համոզված եմ, քանի դեռ ԱԱԾ-ն չի հասել ինչեւ վերջը դա է, ապա ակնհայտ է, որ այդ գործընթացը կարող է շարունակվել, իհարկե բոլորը սպասում են արտահերթ ընտրությունների, ես ուղղակի նաեւ չէի ուզենա, որ դա նաեւ դիտվի այդ իմաստով որպես այսպես ասեմ քաղաքական երևույթ, այսինքն կարելի է ասել փորձելով ասենք նոր իշխանության վարկանիշը բարձրացնել այդ ձևով։ Չնայած կրկնում եմ, նյութ շատ կա այդ իմաստով, բայց ուղղակի պետքա հարցեր կան, որ պետքա նաև հրապարակային չանել այն իմաստով, որտեղ հատկապես այն բաները, որ բանակի հետ են կապված, ես մտածում եմ, որ այսօր չպիտի որ ասենք նման այսպես ասած բռնեն պատժում, բայց հրապարակային չլինի։ Նկատի ունեմ, գիտեք ինչ, հրապարակայինը այն չի միայն, էլի, որ ասենք շամշանով կամ ասենք ինչ որ ձևով հեռուստացույց ցույց են տալիս։ Հրապարակային այնա, որ ասենք փաստաբանը կամ չգիտեմ ինչ կամ դատը կարա լինի բաց, բայց դա չի նշանակում, որ դեռ չբռնած ասենք աղմուկանեն, հետո ասենք գնան հետևից, էլի, որովհետև այն որ ասում եմ մայիսի 1-ից մինչև 8-ը համոզված եմ շատերը լավ հասկանալով որ Հայաստանում իշխանությունն է փոխվում, նաև թաքցրեցին հիմնական, այսպես ասած, տարածը։ Մյուս խնդիրը հասարակության մեջ, որ հեղափոխությունից հետո առաջ եկել, մարտի 1-ի այսպես ասած արդար լուծման մեղավորներին պատժելու պահանջն է հանրային։ Եթե չեմ սխալվում, դուք 2008-ից 9 եղել եք ազգային ժողովում մարտի 1-ի հանձնաժողովի նախագահ, անդամ, ձեր մեկնաբանությունը այն process-ին, որ հիմա գնում է։ Ուրեմն ինչ վերաբերվում է մարտի 1-ին, ապա նախ ուղղակի հասկանանք, թե երբ է հնարավոր, երբ որ լինում է մարտի 1։ Հայաստանում նման բախումներ մեկ էլ եղել են 96 թվականին, իհարկե այնտեղ զոհեր չեն եղել, բայց այնպես չէր, որ կարող էին չլինել, որովհետև նույն այդ հազար ներողություն, ասենք ծեծվածների, ջարդվածներից մեկն էլ ես եմ եղել, այսինքն ուղղակի հենց այնպես մենք բարևել ենք, ասենք ոստիկանապետի ռեգիոնալ, ասենք ծեծել ջարդել են։ Լևոն Զուրաբյանը իմ եթերում էր, նա ասաց, որ ընդդիմությունը մտավ ազգային ժողով, հետո նրանց ծեծեցին։ Գիտեք ինչ, ընդդիմությունը նախ այդ ընդդիմությունը մտավ ազգային ժողով, իհարկե այդ թեմայով էլ կխոսենք, բայց հարցը հետևյալն է, որ նաև պարլամենտում իրենք մարդ ծեծեցին ուղիղ եթերում, եթե հիշում եք Հայրիկյան, Շավարժ-Քոչյան, ինձ այդ պահին իմիջիալոց երբ որ իրենց ծեծում էին, ասենք ես արդեն ձերբակալված եմ 33 կիլոգրամով ծանր քաշով մետաղ ասենք ձեռքերից գցած, ձերբակալված վիճակում նկատի ունեմ միջև այդ լավ ծեծել ջարդել էին։ Ձեր ծեծել են։ Իհարկե 96-ին ես 17 օրում ձերբակալ նկատի ունեմ նստած
առաջին մեկուսարանում ես 17 կիլոգրամ քաշ եմ գցել։ Ընդ որում այն ժամանակ այնպես չէր, էլի, որ ասենք նույնիսկ հարցազրույց տան կամ չգիտեմ ինչ։ 3 օր մեր ընտանիքը չի իմացել, թե ես կենթանի եմ, թե չէ։ Հասկանում եք, նույնիսկ ես երբ որ ասենք քնչականում, ասենք ոստիկանությունում ասում էի, որ ասենք ովքեր են ծեծել, ինձ քննիչն ասում է դուք ինչ ուզում եք բողոք, ասի դա տղայական կռիվ չի եղել, ասի, ուղղակի ընդհանրապես քաղաքական ելույթի համար ծեծել են, ինքն ասած 2 տոննայանոց շտանգա ես բարձրացնում, ես ասացի այսօր կարողանամ բարձրացնեմ, կգլորեմ, վաղը կբարձրացնեմ։ Ես իհարկե հետագայում դուրս գալուց հետո երբ որ տվեցի, ինձ քննիչը հետո ասեց, գիտեք ինչ ասում է, ես ոնց գնամ ռեգիոնալի պետին, ասում են նույն մարզում հարցաքննության խնդրում եմ բացառիկ տվեք։ Այդ ամեն ինչը կա, այս թղթերը կան։ Էլ չեմ ասում, ասենքն Ռուբեն Հակոբյանին հենց միջանցքում Վազգեն Սարգսյանն էր խփել, էլ չեմ ասում Կին Բալայանին, այսինքն այնպես չէր, որ նկատի ունեմ։ Ուղղակի ուրիշ խնդիր է, որ ասենքն այն ժամանակ ընդդիմությունը համենայն դեպս ես նկատի չունեմ Վազգեն Մանուկյանի, որտեղ Վազգեն Մանուկյանը իրեն կորցրել էր եւ ինքը գնացել էր, ինչպես ասում են, նստել էր ամերիկյան դեսպանատան դռանը։ Մենք ասենք Հայրիկյանի հետ, Լյուդմիլա Հարությունյանի հետ ժողովրդին բերել ենք Ազատության հրապարակ եւ մենք կարողացել ենք նկատի ունեմ խաղաղացնել նաեւ ուղարկել տուն։ Դրա համար չեղավ, թե չէ նորից տանկերը լցվել էին Երևանում, այդ ասենք այնպես չի որ դա շատ շուտ է եղել, 96 թվականից ընդամենը մի քանի տարի է անցել։ Ուղղակի հարց հետևելն է, նման երևույթներ տեղի են ունենում, երբ որ նախագահի իշխող, այսինքն իշխանության մեջ եղած նախագահը չի որ ասում են ռիսկ չի անում գնալ երկրորդ փուլի։ Տեսեք մեր մոտ երբ եղել 96-ին, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը նույն Վանոս Իրադեղյանի խոսքերով ասաց, որ ինքը պատրաստ չէր գնալու երկրորդ փուլ։ Սերժ Սարգսյանը չգնաց երկրորդ փուլի եղավ։ Տեսեք 98-ին եղավ երկրորդ փուլ, 2003-ին եղավ երկրորդ փուլ եւ նման ըստ էության լուրջ բախումներ չեղան, որովհետեւ երբ որ նույնիսկ 96-ին տուփերի ընդամեն ուզում էին տուփերը բացեին, բայց իշխանությունները չէին թողնում։ Ուղղակի այստեղ համան կա, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը գտնվում էր բանում ազգային ժողովում։ Իմ կամերայում մարդ կար, որը չգիտեր ինչի համար էր։ Նա ասում էր, լավ, ես կգնամ, ասում եմ, բան, գաղութ, գողը կհարցնի, կասի ինչի համար է, ես չհասկանամ, որտեղ իրան ուղղակի քարտեզով բռնեց ջարդել էին։ Հետո այդ տղան իհարկե գլխի հետագայում ասենք մահացավ, նկատի ունեմ մի քանի տարի հետո, բայց ասենք իրոք գլխից բողոքում էր։ Իմ հորաքրոջ տղային ասենք միջև ման լսողության խնդիր ունի։ Շատ լավ, գանք մարտի 1-ին։ Հա հիմա ինչ վերաբերում է մարտի 1-ին եւ նաեւ ես կուզեի որ մենք հիմա համեմատենք ասենք 2008-ի վիճակը եւ ասենք այս Թավշյա հեղափոխությունը։ Տեսեք ասենք հենց խոսք կա, չէ՞ որ ասում պետքա աշխատեք սովորել ուրիշների սխալների վրա, որտեղ ասում դուք կարող եք չհասցնեք բոլոր սխալները անել։ Հիմա եթե նայում ենք Նիկոլ Փաշինյանը, ասենք համենայնդեպս հասցրել էր 2008-ին այն նույն այդ նկատի ունեմ այն սխալը, որը մենք համոզված ենք, չէ՞ որ ընդդիմությունն էլ է սխալներ արել, անկախ այդ մասն էլ կխոսենք, բայց արդեն երբ որ ինքը մենք տարբերություն կա Նիկոլ Փաշինյանի 2008-ի ելույթի Միասնիկյանի արձանի մոտ եւ ասենք Նիկոլ Փաշինյանը բաց ձեռքերով ասենք Թավշյա սիրո հեղափոխության ասենք բանով ուրիշ խնդիր է որ այն ժամանակ ինքը առաջի դեմքը չէր եւ այստեղ մարտի 1-ը կարող էին կանխեին ընդամենը 2 հոգի Լևոն Տեր-Պետրոսյանը որը ընդամենը մի տարբերակն էր որ Գար Միասնիկյանի արձան իր ասելով չէին թողում ինքը բայց կարող էր կոչ անելով որ ասենք խաղաղացներ եւ որ ասում են հարնդատերցներ եւ կաթողիկոսը որը փոխանակ փորձելու հանդիպել Լևոն Տեր-Պետրոսյանին կարող էր Գար Միասնիկյանի արձան ասեմ այդ իմաստով իսկ ասենք այն որ այսօր քնչական ծառայություն ասենք հայտարարություն է անում դա կներեք այն ոսկե ցլիկի մեջ ասում են լավ էս գյուղում մի հատ վարորդ չկա լավ քնչականում մի հատ ասենք իրավաբան չկա ասենք նման հայտարարություն որ հայտարարություն մասին է խոսքը այդ որ ասենք Հարությունյանի հետ կապված այսինքն որ գիտեք ինչ ասենք դա որ ասում կարծես թե մնում է վերջում բայց նա տվել է գաղտնի հրաման որը քնչական ապօրինի է չէ մի րոպե չէ նա բանակը ներգրավել է մարտի 1-ի մեջ խնդիրը հետեւյալն է ուրեմն նախ ինչ վերում է քնչական ծառայության հայտարարությանը ապա այնտեղ ասենք այն դրույթները դա քաղաքական հայտարարությունն է այն իմաստով որ մնում է վերջում ասենք գրվի պայքար միջև վերջ կամ կներեք ասենք դուխով ուրիշ ասենք դա քաղաքական չի դա իրավաբանական փաստաթուղթ չի հասկանում եք ինչ վերաբերվում է հարցաքննությանը ես ինքս էլ եմ մարտի 1-ի հանձնաժողովի անդամ լինել ես այն ժամանակ էլ եմ ասել ես ազգային ժողովում ելույթ եմ ունեցել առանձին ելույթ հանձնաժողովից բացի ես առանձին կարծիք եմ ունեցել եւ ես այն ժամանակ ասել եմ եւ 3 նախագահների պահով եւ ասենք կաթողիկոսի պահով ուրիշ խնդիր է այս ժամանակ ասենք չէին լուսաբանում որտեվ կներեք ասենք ընդդիմադիր իշխանամատներ մամուլը չէր լուսաբանում որտեվ ձեռնտու չէր իմացածները ընդդիմադիրն էլ որովհետեւ ես էի ասում ասենք իրանք չէին ասում իսկ իրենք կներեք նույն այդ հակը այն ժամանակ հրաժարվեց
ներկայացիչ ունենալ, ասենք, բանում հանձնաժողովում, որը ասենք շատ մեծ հնարավորություններ անկախ ամեն ինչ, որտեղ մենք դերակ նստած էին, ոնց ունենային, կամ փախած էին, կամ փաստավախումբը հետո որ ստեղծվի չէ։ Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի ուներ ներկայացուցիչ, հասկանում եք, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը 2008-ի հունիսին, որ ստեղծվեց հանձնաժողովը, Լևոն Տեր-Պետրոսյանին հրաժարվեցին մասնակցել աշխատանքներին։ Հետո իրանք առանձին փաստավախում ստեղծեցին եւ այլն։ Իմ ասածը հետեւյալն է, մարտի 1-ի հարցը դա, գիտեք ինչ, 10 զոհը դա վիճակագրությունն է, բայց 1 զոհը ողբերգություն է։ Այդ ընտանիքների համար մեծ ողբերգություն է, Հայաստանի համար մեծ ողբերգություն է։ Ես երբ որ հացադուլի նստած էի, Գորգլոյանի հայրը երբ որ եկավ, գրկախ առնվեցինք, ինքը ասաց, որ ուզում եմ բացահայտվի այդ ամենը։ Այս ճանապարհով, երբ որ կներեք նորից դնում է դեպի շոուի տարբերակ, Ինչու է գնում շոուի։ Չէ, գիտեք ինչ, ասենք սենց է, երբ հայտարարությունը ՀՔՑ-ի, դա արդեն շոուի տարբերակ է։ Ինչու։ Որովհետև սենց է, առաջին հերթին այսօր սենց ասենք, ես համոզված եմ, որ գտնում եմ, որ պետք է 3 նախագահներն էլ հարցաքննվեն։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ Ռոբերտ Քոչյանը, որ իրոք ա եղել, եւ Սերժ Սարգսյանն, որ հիմնական շահառուն ա եղել, եւ գիտեք ինչ, եւ Նիկոլ Փաշինյանը, որտեղ Նիկոլ Փաշինյանը ի վերջո, ասենք, այդ գործով անցնում է եւ նաեւ ինքը լեսումներ էր կազմակերպում։ Ես այսօր նայում էի, ասենք, քննչական ծառայության պետին ասում են իրեն էլ եք հարցակնել, նա թողեք այդ հարցին չպատասխանեն, բայց ինչի։ Պարոն Հարությունյան, կներեք, կարելի է շատ մարդու հարցակնել, բայց եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Նիկոլ Փաշինյանը բանակ կառավարելու վրա ազդեցություն չեն ունեցել։ Չէ, բանակի ազդեցությունը ձեր գերագույն գլխավորը Ռոբերտ Քոչարյանն է։ Չէ, հիմա նայեք ասեմ, ուրեմն Սերժ Սարգսյանն էլ եղել է վարչապետ։ Ես չէ կարծում զոհերի բանակի ներգրավման առումով պետքա կանչեն այդ երկու մարդկանց։ Իհարկե չէ, նորից եմ ասում, հարցը խնդիր չկա, բոլորին պիտի կանչեն։ Ինչ վերաբերվում է, չէ, ինձ վերաբերվում, ինձ ոչ թե մտահոգում է, որ ես չեմ ուզում, ես միշտ նույն 2008-ի հանրաժողովի այդ ելույթում էլ եմ ասել, որ ես չեմ ուզում մարտի 1-ի հարցը դառնա իշխանությունը պահելու կամ իշխանությունը վերցնելու միջոց։ Հասկանում եք, եթե մենք հիմա նայում ենք հետ, այդ նույն ձայնագրությունները Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ հեռախոսով խոսում է Ալիկ Արզումանյանի հետ, արդեն իմանալով, որ 10 զոհ կա, ինքը այնց երջանիկ ձևով ասում է, երբեք ես այդքան հանգիստ չեմ քնել։ Իմ համար դա մտահոգիչ է, հասկանում եք։ Ում էր ձեռնտու մարտի 1-ը։ Իշխանությանը։ Շահառուն ով էր այդ իշխանությունը։ Ով էր դառնում նախագահ։ Ես գիտեք ինչ դպավորություն չստեղծվի, ես Ռոբերտ Քոչյանի փաստաբանն եմ, ասեմ դրա խնդիրը Ռոբերտ Քոչյանը համոզված եմ չի ունենա։ Ես այն ժամանակ ասել եմ, որ նույն Ռոբերտ Քոչարյանին, Նիկոլանը պիտի որ վկայի եւ Լևոն Տեր-Պետրոսյանին եւ Սերժ Սարգսյանին պիտի բանան, որտեղ ի վերջո կրկնում եմ, այստեղ բոլորը ինֆորմացված են։ Նաեւ կրկնում եմ Նիկոլ Փաշինյանը, որտեղ ի վերջո երկրորդ դեմքը հակում ինքն է եղել։ Այդ իմաստով։ Իսկ ինչ որ բանակին ես որքան ուսումնասիրում եմ եւ որքան ասենք երևում է դա սահմանության 55-րդ 2005-ի սահմանության 55-րդ հոդվածի 14-րդ կետն է։ Այն կետն է, որը ասենք ասում է, որ ասենք իրավիճակից ելնելով նախագահը իրավունք ունի, ասենք մտցնելու արտակարգ իրավիճակ։ Բայց իմիջիայլոց ասեմ, այդ կետի հետ կապված ես նույն 99-2000-ում ես նաև եղել եմ Սահմանադրական հանրաժողովի անդամ, ես նույնիսկ առաջարկություն եմ ներկայացնել, որ դա շատ անորոշ ձևակերպում է։ Այսինքն այն ինչ որ արվել է նաև 96-ին, ընդ որում 96-ին, կներեք, ասենք նույն տանկերը մտել են։ Ես ասենք ինձ որ արդեն ես որ ճանապարհին արդեն բռնեցին, դրանից առաջ ասենք երբ որ գումի տանկերը մտնում էին Երևան, Նորագավիթի մոտ։ Տանկերը մտնում են, մենք մարտի եմ ասում, 96-ի սեպտեմբերի 26-ին ամբողջ հրապարակը լցված էր, ասենք տանկերով։ Հասկանում եք, ասեմ, այնպես չի որ ասենք այդ տեսանյութերը չկան։ Ուրիշ խնդիրը կրկնում եմ, որ ասենք այդ զոհերը եղել է, այդ զոհերը դրա համար մենք պիտի փորձենք պարզել, որտեղ այսօր մենք մեր խնդիրն է անել այնպես, որ նույն բացի որ Հայաստանի համար դա մեծ հարված էր, երկրորդ ասենք ամեն ընտանիքի ողբերգությունը մենք այդ մարդուն չխաբենք, մենք չբերենք իրան շոու ցույց տանք, ասենք որ տեսեք մենք ասենք սենց արեցինք, հասկանում եք։ Ես դուք կներեք մի բան էլ ասեմ, պարոն Հասան, այսինքն դուք ասում եք ոչ միայն մարտի 1-ը, այլև 96-ը։ Իհարկե 96-ը, բայց 96-ին գիտեք ինչ, մարդկանց ծեծել են, ասենք կոնկրետ ինձ, ես ասենք իմ գործը պիտի հաղորդագրություն տվեք ՀԿ։ Տվել եմ ես։ Տվել եք։ Հիմա համարենք, հենց հիմա համարենք ես տալիս եմ, ես կարող եմ ասել ով է ինձ ծեծել։ Հասկանում եք ինչ եմ ասում, որը հետո դարավ ներքին զորքերի հրամանատար նույն այդ 2008-ին։ Այսինքն ուզում ասեմ այդ անունները կա, տրված է։ Ես դիմել եմ ժամանակին, դատախազություն, ուղղակի իրենք կանչել են ասել են, գիտեք ինչ, մենք ոնց կարան գնանք ռեգիոնալի պետին հարցաքննենք։
Էս է խնդիրը։ Եվ 96-ի հետ կապվածն է։ Ես այսօր Հայաստանում ես ուզում եմ, գիտեք ինչ, որ ես այս հեղափոխության որ ասում եմ ամենամեծ համարում եմ ինձ շահառուներից մեկը պոտենցիալ են իմաստով որ ես որ ասում եմ Սերժ Սարգսյանի ռեժիմի օրոք ամենաշատ ուժածներից մեկը ես աշխատանքից են անում իմ տղայից անել են ասենք տարբեր արհեստական գործեր են սարքել աշխարհուներ են գցեն մեջտեղ դատարաններում գործեր եւ այլն ասենք դրա համար ես ուզում եմ այս հեղափոխությունը չպարտվի բայց ես չեմ ուզում որ այս հեղափոխությունը ասենք ինչ որ այսօր կներեք ասենք Նիկոլ Փաշինյանը հանդիպում է Լևոն Տեր-Պետրոսյանի հետ քննարկում են ասենք Ղարաբաղի հարցը հազար ներողություն Լևոն Տեր-Պետրոսյանի մենք գիտենք Ղարաբաղի հարցում իր այսպես ասած դիրքորոշումը 97-98-ից սկսած որը հրաժարականի պատճառ դարձավ եւ նաեւ այն տոկոսները որ ինքը ստացավ այսինքն ժողովուրդը չի ընդունում Ղարաբաղը չի ընդունում հիմա ես չգիտեմ ինչի հետ կապված այդ հանդիպման ասենք ինչ խորհուրդ պիտի տա Նիկոլ Փաշինյանը ես այսօր այն անգամ եմ ես տարբեր առիթներով ասել եմ որ Նիկոլ Փաշինյանը պիտի կարողանար ասենք քաղաքական դաշտում Մերանի դեր կատարեր որտեղ այս հեղափոխությունը ֆուտբոլային լեզվով ասեմ ասենք պաս են տվել ինքը խփել է ոնց որ Իշտոյանին դարձնում էին հերոս չէ ասենք ես նորից եմ ասում Իրան հաջողվեց թեկուզ կրկնում եմ նաև իր սխալի վրա հաջորդ քայլը անելու բոլորը կողք են քաշվել Այն օրը ես գնացել եմ վրանը վերցնելու, այն վրանը, որ այդ մարտի ապրիլի 9-ին ոստիկանությունը հարձակվեցին, նույնիսկ սպես նազ էին բերել, վերցեցին տարան իմ մոտից, ասենք ոստիկանությունը ընդամենը 2 վրան էր։ Հասկանում եք, այսինքն բոլորը աշխատել են, ասինքն եւ ժառանգությունը եւ ճակատը եւ այլն, բոլորը, որ ասում եմ, թողել են հարթակը Հասկանում եք, այնպես եւ մենք ուրախ ենք որ ստացվել է, կարեւոր չէ, որ ասում գոլով ախպու։ Սա այն Ռոնալդոյի, Մեսսիի տարբերությունն է դառնում, ասենք Ռոնալդոն գոլ խփելուց հետո գնում է մայկան հանում, ասես կանգնում է առանձին։ Չէ, Մեսսին բոլորի հետ գրկախառնվում է։ Հիմա մենք լավ ասենք չգրկախառնվեց ընդդիմադիրների հետ, որ ստեն ստացվեց։ Բայց հիմա հասկանում եք, հիմա հարցն է թե մենակ այդ գոլ խփելով չի։ Հիմա ես չեմ ուզում այս հեղափոխությունը պարտվի։ Ես չեմ ուզում, չեմ սպասում, որ Նիկոլ Փաշինյանը սխալներ անի, հետո չարախնդամ։ Ես ուզում եմ, որ ասեմ, զուգահեռ ասեմ, այս չի կարելի, այս կարելի է։ Կամ ասեմ նույն կադրային հարցը։ Գիտեք, ինչ կադրային հարցը բարձում է ռեզումեն դառնում է, թե քանի կիլոմետր ես քայլել եւ ասենք քանի փողոց ես փակել։ Որտեվ նայեք ամբողջ պոտենցիալը մոռանանք մեր մասին չենք խոսում նույն անգամ հակում չկային նորմալ կադրեր ասենք բոլորը կոռուպցիայի մեջ թաղված էին ժառանգության մեջ չկային ինչի պոտենցիալը չօգտագործվեց ասենք Բագրատյանը ուզում է հանդիպի համոզված եմ իդեա պիտի տա Հայրիկյանը ուզում է հանդիպի իդեա պիտի տա մենակ Լևոն Տեր-Պետրոսյանն է ասենք այդ իդեաները Ղարաբաղի հարցում իր իդեաները մենք գիտենք Հետո ինչ են խոսել, ես չգիտեմ։ Հիմա իմ մարտի 1-ին վերադառնանք, իմ ասածը հետեւյալն է. այս գործը շատ զգուշ պիտի արվի։ Այս գործը սոցիալական ցանցերում, եթե նայենք, իսկ հիմա դրանք են տոն տալիս քաղաքական հարթությանը, մեղավոր պետք է պարտժվի Ռոբերտ Քոչարյանը։ Գիտեք ինչ, սա ասենք հենց նույն, ասենք ամբողջ հակի այսպես ասած քարոզչության հետևանք է եղել ամբողջ։ Այն ժամանակ, որտեվ տեսեք, սենց ասեմ 2010 ողջ քարոզչությունը իշխանության ձեռքին էր։ Ինչ հակի քարոզչության մասին է խոսքը։ Մի րոպե ասեմ, իշխանությունը դրանից հետո նաև դառավ, եկեք ուղղակի հետ գնանք ու նորից առաջ գնանք։ Սերժ Սարգսյանը հակի տերմինոլոգիայով եմ ասում, ընտրվել է մարտի 1-ի հետևանքով, ճիշտ է։ Հիմա այդ նույն Սերժ Սարգսյանի հետ հակը գնաց երկխոսության։ Ես հիշում եմ, ասենք, Դավիթ Շանազյանը ուրախ դիպլոմատով գնում էր, ճիշտ է։ Այսինքն իրանք մոռացան։ Հիմա ես Ռոբերտ Քոչարյանը ես համոզված եմ կրկնում եմ ես Ռոբերտ Քոչարյանի փաստաբանը չեմ։ Իրա օրոքերը եմ եղել ընդդիմություն Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանը, բայց իմ համար ես չեմ ուզում դա վերածվի շոուի։ Ես չեմ ուզում մարտի 1-ը, չեմ ուզում, ասինքն, իսկ ինչ վերաբերում է բաներին, ասենք այսօր կներեք հակի մարդկանց հարցնում են, ասում են, իսկ Սերժ Սարգսյանը իրանք ասում են դա պետքա խորը քննել, կապ ունի թե չէ ինքը մարտի 1-ի հետ։ Մոռանանք ով է Ռոբերտ Քոչարյանը։ Ասենք ես Ռոբերտ Քոչարյանն եմ, պիտի մի քանի օրից գնամ։ Ասենք ինձ պետքա զոհ լինի, կամ ասենք ինչի է իրան պետք զոհը։ Ինքը կարող էր գիշերը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ պայմանավորվել երկրորդ փուլը լինի, եթե իհարկե կրկնում եմ Սերժ Սարգսյանը համաձայն, ասենք Ռոբերտ Քոչարյանը հեչ պետք չէ։ Ոնց է եղել, ես չգիտեմ, այդ մանրամասները ես չգիտեմ, զոհերը ոնց են եղել, բայց ես ուզում եմ, որ մենք չբավարարվենք շոուով։ Մենք ուզում ենք գնանք մինչև վերջ։
Ես ինքս հանդիպել եմ, ասենք, մեկուսարանում եւ Սասուն Միքայելյանի հետ, Մուշեղ Սաղաթելյան, Հակոբյանի հետ, բոլորի հետ ըստ էության ես հանդիպել եմ։ Ասենք, իրանք պատմելու բան ունեն, Նիկոլ Փաշինյանը պատմելու բան ունի։ Հասկանում եք, մենք պիտի պարզենք զոհերը ոնց են եղել։ Եթե մենք չպարզենք, ինձ որ ծեծում էին այդ 96-ի սեպտեմբերի 25-ի գիշերը։ Այնտեղ ծեծողներն ասում են, հեսա բանը քսատկի կներեք Դիագը Ղարաբաղից կբերեն։ Ես կարող էի մահանայի այդտեղ, ասենք ուղղակի ինձ փրկեց, որ այն պահին, որ Վազգեն Սարգսյանն ասում է Վազգեն Մանուկյանը 100%-ով էլ անցածալներ կապ չունի, այդ ժամանակ ուղղակի ինձ կներեք քաշել են տենց արյունաշախաղ, ասենք Մյուսեյնյակ, որ իրանք լսեն Վազգեն Սարգսյանի ելույթը։ Այսօր կներեք, ասենք մենք 96-ին հստակ կա, չէ, որ ասենք բանակը դուրս է եկել, Վազգեն Սարգսյանը, ասենք, անձամբ է ծեծել, կամ նույն կներեք այսօր նայում ենք մարտի 1-ին հետ ենք նայում, Լևոն Տեր-Պետրոսյանը քաշում էր բանակը գործի մեջ, չէ, ինքը ասում էր մանվելը մեր հետ է, ինչ է նշանակում պաշտպանության փոխնախարարը մեր հետ է, այսինքն բանակում պարակտում գցելը, այսինքն այդ ձևով կարելի էր, բայց որ ասենք օրենքով այն իմաստով որ համազգայական կարգը պաշտպանելու համար բնական է ուժային կառույցները պիտի կոպիտ ասած տեղում լինեն, դրա համար մեղավոր է համազգայական կարգը։ Մարդիկ իրենց համար միտինգ էին անում։ Խոսքը վերաբերում է բանին։ Մարտի 1-ին։ Բայց զոհերը ոնց եղան։ Եկան ցրեցին միտինգը, մոռացել եք գիշեր։ Առավոտ լուսով հարձակվեցին։ Այդ հարցերը ես տվել եմ նաև Աֆյանին եւ այլն, ասել եմ, Պետրոս նորից եմ ասում, ես այդ բոլոր այդ հարցերը տվել եմ, ես դրա համար կրկնում եմ, նույնիսկ մարտի 1-ի այդ հանրաժողովի ելույթները չէին լուսաբանում, ոչ մեկին ձեռնտու չէր, ոչ իշխանությանը, որտեվ իմ ասածը երկուսին էլ ոնց որ ասած ձեռնտու չէր։ Դրա համար ես ուզում եմ այդ հարցը դա բոլորիս ցավն է։ Դա ոչ մեկի, որ ասում մենաշնորհը չի։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանի մենաշնորհը չի, որ ասենք, որ ասում մարտի 1-ը իրանցն է, չէ, մարտի 1-ը այդ ծնողներին են երեխունա, որը ասենք որփա մնացել։ Դրա համար չի կարելի ասենք ես ուզում եմ գնա ասենք լուրջ քննություն, ընդ որում կներեք, որ քաղաքականացվում է լիովին։ Դա քաղաքականացում է եւ ՀԿՑ-ի հայտարարությունը արդեն քաղաքական է։ Ես կգնում մնում անդե ավելացնել պայքարի միջև վերջ կամ դուխով։ Ուրիշ, որտեվ նման ասենք արտահայտություն, ասենք համազգայական կարգը խախտել, ասենք Միքայել Հարությունյանն, ասենք ինչ աշխատում համազգայական կարգը խախտել է։ Ես կրկնում եմ, ես որևէ կողմ չեմ եղել, ես ոչ Լևոն Տեր-Պետրոսյանին եմ պաշտպանել, ոչ էլ Սերժ Սարգսյանին։ Հասկանում եք, բայց ասենք ես ուղղակի ուզում եմ այստեղ չխափենք մենք իրար։ Հասկանալի է։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի ստատուներ, մեր հյուրը ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանն էր, մենք զրուցեցինք մարտի 1-ի մասին, կհանդիպենք ցեսություն։